Շարունակում ենք աշխատանք հանրայինի ուղիղ եթերում։ Գիտես, մենք բոլորը ստեղծագործող մարդիկ ենք։ Յուրաքանչյուրս մեր խոսքով, աշխատանքով, մեր գործունեությամբ ինչ-որ բան ենք ավելացնում աշխարհում։ Բայց կան նաև մարդիկ, ովքեր առանձնանում են իրենց տաղանդով, իսկ նրանց ստեղծագործությունները մնային արժեքներ են դառնում և իսկական գլուխ գործոցներ։ Իսկ նկարիչների միտքն ու երևակայությունը գրեթե միշտ ուղված են նոր գեղարվեստական նյութի ստեղծմանը։ Եվ դա հիանալի է։ Այլապես մարդկությունը չէր ունենա Լեոնարդո դա Վինչիի Մոնա Լիզան, Վինսենտ Վան Գոգի Աստղային գիշերը, Միքելանջելոյի Ադամի արարումը։ Պետք է նաև նշենք, որ համաշխարհային ճանաչումը միշտ չէր ուղեկցում նրանց։ Նրանք դրան հասել են քայլ առ քայլ, ամեն ինչ միշտ սկսվում է փոքրիկ բացահայտումներից։ Հենց դա էլ այսօր անելու ենք։ Պարզվում է Արցախում էլ կան տաղանդավոր նկարիչներ, ում մասին վստահ եմ շատերը չգիտեն։ Այսօր բացահայտելու են գեղեցիկ և հետաքրքիր կտավների հեղինակներ՝ տաղանդավոր նկարչուհիներ Ալյոնա Սարգսյանին և Լիլիթ Մաթևոսյանին։ Բարև ձեզ։ Ընդունեք մեր ջերմագին շնորհավորանքները ձեր մասնագիտական տոնի կապակցությամբ։ Եվ թերևս առաջին հարցը, միշտ ասում են, որ նկարիչները պերֆեկցիոնիստներ են և նրանք աշխատում են առավելագույնը անել, որպեսզի իրենց աշխատանքը ամենալավը լինի։ Ու եթե ինչ-ինչ պատճառներով չի ստացվում, ապա նրանք դժգոհ են մնում իրենց կատարած աշխատանքից և ընկճվում են շատ հաճախ։ Դուք բնավորությամբ այդպիսին եք և առհասարակ ի՞նչ բնավորության գծեր ունեք։ Ես նույնպես այդպիսին եմ, քանի որ ես սիրում եմ, երբ ամեն ինչ լինում է կոկիկ, մաքուր, երբ ամեն ինչ գտնվում է իրենց տեղերում, ես նույնպես ինձ համարում եմ պերֆեկցիոնիստ մարդ։ Նկարիչները ընդհանրապես պետք է լինեն շատ աշխատասեր և նպատակասլաց։ Ես ինձ նույնպես համարում եմ այդպիսին, երբ սկսում եմ նկարել, ինչ-որ նկար եմ սկսում, ես անպայման դնում եմ ժամանակ, որ պետք է այսօր ավարտեմ և անպայման հասցնում եմ դրան, որ ամեն օր աշխատելով, ժամերով աշխատելով, ես հասցնում եմ այդ գործը ավարտին։ Իմ կարծիքով յուրաքանչյուր արվեստագետ ձգտում է հասնել լավագույն արդյունքի։ Նկարչի համար աշխատասիրությունը դա ամենակարևոր նախապայմաններից մեկն է։ Օրինակ ես երբ նկարում եմ, եթե ինչ-որ բան դուրս չի գալիս, փորձում եմ կրկին, անգամ պատրելով թուղթը, և վերջնական հասցնում եմ նրան, երբ արդեն ինձ վերջնական դուր է գալիս, տեսնում եմ այն, ինչ պատկերացրել եմ և հանձնում եմ թղթին։ Այսինքն նկարի վրա շտկումներ չեք անում, նորից եք սկսում նոր թղթից։ Այո, անգամ պատրում ենք, այնքան ենք մաքրում, որ անգամ կարող է ճղվել թուղթը։ Ինչպես ասում են, այս գործն էլ գործ։ Իրականում այդ պերֆեկցիոնիզմը երևի առօրյա կյանքելը չէ տեղափոխվում ինչ-որ հասարակ երևույթների մեջ։ Այո, և դա շատ է խանգարում։ Եվ հաճախ ենք լսում, որ նկարիչները նկարում են, թղթին են հանձնում, այն ոչ թե այն, ինչը տեսնում են, այլ այն, ինչը զգում են։ Եվ հետաքրքիր է, դուք էլ ձեր նկարներով խոսում եք հանրության հետ, ձեր մեսիջն եք փոխանցում հանրությանը, որ թեման է առավել գերակշռում ձեր նկարներում։ Իմ նկարներում հիմնականում գերակշռում է բնության թեման, քանի որ ինձ համար բնությունը դա մի կատարելություն է, որովհետև ես ինքս ծնվել եմ գյուղում, մեծ թաղերում, որտեղ բնությունը շատ չքնաղ է, փոքրուց էլ ես այնպես եմ արել, որ իմ մեջ սերմանեմ սեր ու ջերմությունը բնության հանդեպ և կարողանամ այդ բնության սերը արտահայտել իմ նկարներում։ Այդ հարցը մի քիչ հակասական է, քանի որ ես եթե նկարում ես նատյուրմորտ, քո առջև դրված է նատյուրմորտ, դու նկարում ես այն, ինչպես այն կառուցվածքով, ինչպես որ նա կա, իսկ եթե նկարում ես օրինակ բնություն, այն չես կարող նկարել այնպիսին, ինչպիսին դու տեսնում ես, այն նկարում ես ինչպես զգում ես։ Այժմ առաջարկում ենք մեր թողարկման բաժնի մասնագետներին ցույց տալ այդ նկարները և այդ նկարների ներքո էլ շարունակենք մեր զրույցը։ Իսկ ո՞րն է ձեր ասելիքը աշխարհին, ի՞նչ եք ուզում փոխանցել ձեր նկարների միջոցով։ Նկարների միջոցով ես փորձում եմ մարդկանց տալ ավելի շատ
ջերմություն, ներդաշնակություն եւ բնության գեղեցկություն։ Իսկ ես իմ նկարներում շատ օգտագործում եմ գույները, որովհետև գույներն են նկարը դարձնում, ջերմացնում, գեղեցիկ դարձնում, եւ հիմնականում իմ նկարները շատ գունավոր են։ Եվ դուք երևի էկրանին կտեսնեք։ Այո, տեսնում ենք վառ գույներով գեղեցիկ նկարներ։ Ինձ թվում է գույներն են գեղեցկացնում եւ լուսավորում նկարը, եւ դիմացինի համար շատ հաճելի է դիտել, երբ գունավոր է նկարները։ Իրոք շատ հաճելի է։ Այո, իսկապես։ Եվ թեմայից թեմա տարբերություն կա, թե կան գույներ, որոնք միշտ օգտագործում եք ձեր։ Ես հիմնականում օգտագործում եմ իմ ներկապնակի բոլոր գույները, որքան էլ նատյուրմորտը մութ սենյակում լինի, ես միշտ փորձում եմ լուսավորել այն, որովհետև ես լավատես եմ, սիրում եմ, որ գունավոր է լինում։ Ես նույնպես սիրում եմ աշխատել գույներով, վառ գույներով, որպեսզի թեկուզ իմ նկարների մեջ ես աշխարհը դարձնեմ ավելի գունե։ Չտակիր է, չէ՞, ստեղծագործող մարդիկ։ Այսինքն կատարելագործում են իրենց համար աշխարհը։ Եվ պատկերում են այն աշխարհը, որը ցանկանում են տեսնել իրենց շուրջը։ Եվ հետաքրքիր է, ո՞րն է ձեր ներշնչանքի աղբյուրը։ Ինձ թվում է նկարչի համար ոգեշնչման աղբյուր կարող է հանդիսանալ այն ամենը, ինչը գեղեցիկ է, ներդաշնակ, բնական։ Ինձ ոգեշնչում են մեր հավատը, մեր եկեղեցին, մեր Արցախ աշխարհը։ Ես ինձ ոգեշնչում են օրինակ հանգիստ երաժշտությունը, գեղեցիկ արևածագը, մեր մաչուկնախ Արցախ աշխարը, եւ իսկապես Արցախը, Արցախում աշխարհիկ է, Արցախ չնաշխարհիկ է, եւ Արցախում իսկապես արվեստագետները կարող են նկարել շատ գեղեցիկ բնություն, եւ ոգեշնչում են մարդիկ, մարդկանց կենցաղը։ Այո, այստեղ խոսում ենք, դուք էլ թվարկեցիք շատ գեղեցիկ երևույթներ, դրական երևույթներ, բայց միևնույն է, փորձ ու ցույց է տալիս, որ ինչքան խոսում ես նկարիչների ու առհասարակ արվեստագետների հետ, այնքան հասկանում ես, որ տխուր երևույթները ավելի շատ են ոգևորում։ Ինձ հետաքրքիր է, տխուր երևույթները, առհասարակ պատերազմը 2020 թվականին ինչ որ ազդեցություն ունեցավ ձեր ստեղծագործությունների վրա։ Երևի թե այո, ես օրինակ գյուղում ավելի շատ էի աշխատում, նկարում, ավելի վստահ էի, ճիշտ է, հիմա էլ եմ վստահ, բայց ուղղակի երևի դեռ նորից կկարողանանք ավելի լավ նկարել մեր գյուղում, արդեն ետ կվերադառնանք։ Ես պատերազմից հետո սկսեցի աշխատել ավելի խամրած գույներով, բայց այնուհետև հասկացա, որ մեր կյանքը ինքնին խամրած գույներով է ընթանում, եւ պետք է մարդկանց ոգեշնչել, քանի որ մեր նկարները տեսնում են մեր հարազատները, ընկերները, եւ սկսեցի նկարել ավելի վառ գույներով, մարդկանց տալով, պարգելելով ուրախ տրամադրություն։ Ներքին պարտավորվածություն կար։ Եվ կհիշես, չէ՞, որ դպրոցական տարիներին օրինակ ձեր դասանում եղել է աշակերտ կամ, չգիտեմ, որ հաճախում էին, ոչ, որ հաճախում էին նկարչական խմբակների, բայց ավելի շատ սիրողական մակարդակի վրա էր, եւ Արցախում մի տեսակ հենց նկարչությունը նայում են սիրողական մակարդակի վրա, որ երեխան գնա նկարչության, նկարի, մի քիչ զարգանա, այնուհետեւ ոչ թե հիմնական որպես ինքը մասնագիտություն կյանքի համար, որպես արվեստ ընտրի, արվեստի ճյուղ, այլ ուղղակի գնա սովորի եւ դուրս գա։ Արցախում գնահատված է նկարիչը, թե ոչ։ Ես նույնպես այդպես էի մտածում, բայց հետո հասկացա, որ պետք է գնալ եւ շարունակել, թեկուզ Արցախում դա շատ չեն գնահատում, քանի որ միշտ ասում են, հետո ինչ պետք է անեմ, եւ ես նույնպես այդպես էի մտածում, բայց ընդունելով Արցախի պետական համալսարանը, ես հասկացա, որ իսկապես պետք է, եւ ես ճիշտ ընտրություն եմ կատարել մասնագիտության մեջ։ Եվ ապագայում արդեն ինչ ուղղությամբ են գնալու։ Ես
Designer. Designer. Դեր չեմ որոշել, բայց ինձ թվում է, էլի նկարչությունը, արվեստը կապ կունենա, թե տեսնենք ինչ կարող եմ ընտրել, բայց դեռևս չեմ որոշել. Ինչ ճյուղով. Լսենք երաժշտություն. Լսենք. Լսենք այնուհետև կվերադառնանք եւ կշարունակենք զրույցը. Շարունակում ենք զրույցը. Սովորաբար նկարչի արվեստանոցը թափված է լինում, որովհետև աշխատանքի մեջ կլանված չես հասցնում ամեն ինչ իր տեղը դնել։ Ձեր ստեղծագործելու անկյունը ինչպիսինն է։ Բնական է, որ նկարելիս ներկերը թափվում են եւ աշխատատեղերը կեղտոտում, սակայն երբ աշխատանք վերջացնում եմ, նկարս ավարտում եմ, ես անպայման փորձում եմ ավելի մաքրել այն իմ աշխատավայրը եւ կարգի բերել։ Գյուղում ես ունեցել եմ իմ ստեղծագործության անկյունը, որը պատրաստել էր հայրս։ Ես այնտեղ մեծ սիրով աշխատում էի, նկարում էի, իմ օրվա մեծ մասը կարելի ասել անցկացնում էի այնտեղ։ Ճիշտ է, հիմա չունեմ այստեղ իմ այդ անկյունը, բայց հուսով եմ անպայման կունենամ եւ կկարողանամ այդպես նորից աշխատել, ստեղծագործել։ Ինչպես հասկանում ենք, Ալոնային ավելի շատ երևի դեպի արվեստը ոգեշնչել է հենց գյուղը, գյուղական կյանքը։ Այո, իհարկե։ Իսկ Լիլի, քաղաքում ի՞նչն է քեզ ոգեշնչել։ Ես մանկուց նկարում էի, այդ իսկ պատճառով ծնողներս ինձ Խմբակի տարան մանկաբատանական ստեղծագործական կենտրոնում եւ 8 տարի հաճախելուց ես ամեն տարի փորձում էի ինքս իմ մեջ գտնել այնպիսի բան, որ ես կարողանամ շարունակել եւ իսկապես ստացվում է։ Կհիշեք ձեր առաջին նկարը։ Իմ առաջին նկարները շատ-շատ էին, ես փոքրուց էի, ունեի փոքրիկ ալբոմ, ամեն օր նկարում էի, շատ էի սիրում, բայց հետո արդեն մեծ տարիքում հասկացա, որ արվեստը իմն է, համացանցից էինք նկարներ նկարում, հիմնականում ինձ թվում է բոլոր երեխաներն էլ այդպես են նկարում։ Դուք նաև փախստականների միավորում հանուն արդարության հասարակական կազմակերպության կազմակերպած նկարիչների, այո, նկարների մրցույթի ժյուրի անդամներ։ Այո։ Եվ հետաքրքիր է, արդեն ծանոթացել եք նկարներին, հավանաբար։ Այո, նրանց Facebook-յան էջում տեղադրված է։ Եվ ինչպիսի հետք է թողել պատերազմը երեխաների նկարների։ Ես ինքս լինելով տեղահանված հասկանում եմ երեխաների ցավը, կարոտը իրենց հայրենիքի հանդեպ, բայց միևնույն ժամանակ ուժը, որ տեսնում ես երեխաների նկարներում, որը շատ ուրախալի է տեսնել, եւ ինձ թվում է նրանք բոլորն էլ հաղթանակի արժանի են, այդ երեխաները։ Ինձ համար ցավալի է, երբ տեսնում եմ, որ բոլոր նկարները պատերազմին են վերաբերվում եւ այդ տարիքի երեխաները նկարում են պատերազմ, երբ դեռ նրանք պետք է նկարեին արև, ժպիտ, բայց նրանք նկարում են պատերազմ եւ այդ նկարները ավելի շատ գունեղ են նկարում, այ դա ուրախացնում է։ Շատ հուզիչ եւ խոսուն նկարներ են, իսկապես ամեն մեկը կարծես մի պատմություն յուրովի։ Մենք էլ, քանի որ Facebook-ում տեղադրված է այդ նկարների մի մասը, ինչքան որ արդեն հավաքվել է, մենք էլ նայում ենք ու իսկապես շատ ցավալի է, որ երեխաները 10 տարեկան երեխան պատերազմի դրվագներ է պատկերացնում։ Չնայած նշում եք, որ վառ գույներով ուրախ, բայց փոքրիկ երեխաները ինչքանով որ կարողացել են հասկանալ, ընկալել պատերազմը, այդպես էլ փորձում են պատկերել այն։ Ես նկարի եմ հանդիպել հենց Edge-ում, այդքան մանկական էր, երևում էր, որ փոքրիկ են նկարել, բայց այնքան այդ տեսարանը, այնքան
հուզիչ էր սեղաներ պատկերել եւ հավանաբար ինքն էր այդ սեղանի տակ նստած աղոթում ու լացում էր իր կողքին։ Այսինքն իր հոգեկան ապրումները ինքն էր։ Այո, եւ իր կողքին էլ շունիկ կամ կատու չեմ հիշում եւ այդ կատուն էլ լացում, այդ շունիկն էլ լացում եւ իսկապես այդ պահին ոչ թե դիտարկում ես որպես լավ է նկարել, վատ է նկարել, այլ ընդհանուր այդ իրադարձությունը որն ա պատկերել է արդեն իսկ ցավալի է որ այդքան փոքր տարիքում հասունացել են շատ ժամանակից շուտ հասունացել են։ Okay. Դա իրականություն է։ Այո։ Իսկ կան այսօր աշխատանքներ, որոնց վրա աշխատում եք ընթացքի մեջ, է դեռ չեք ավարտել։ Ճիշտ ասած, մենք դեռ սովորում ենք Արցախի Պետական Համալսարանում եւ շուտով սկսում ենք քննական շրջանը եւ մենք պատրաստվում ենք ավելի շատ ակադեմիական աշխատանքներ ենք կատարում եւ այս պահին հենց դրանից դուրս նկար ժամանակ չունենք նկարի։ Ոչ, ուսման են վերաբերվում մեր նկարները հիմնականում, բայց ինձ թվում է ժամանակ կլինի սկսել նորից նկարներ։ Քննությունից հետո։ Շնորհակալություն ենք հայտնում, որ ընդունել եք զրույցի հրավերը, իսկապես թող ձեր նկարները միշտ ուրախությամբ, այո, միշտ ուրախությամբ, ուրախության մասին է եւ գույները թող միշտ վառ լինեն ձեր նկարներում եւ ուրախ նկարներ լինեն։ Ձեզ էլ շնորհակալություն հրավերի համար։ Արգելի հեռուստադիտողներ, հիշեցնենք, որ զրուցում էինք Արցախցի երիտասարդ, բայց տաղանդավոր նկարչուհիներ Ալոնա Սարգսյանի եւ Լիլի Մաթեոսյանի հետ։ Այժմ առաջարկում եմ ծանոթանանք եւս մեկ ստեղծարար եւ կրեատիվ գործարարի հետ, իմ գործը նախագծի շրջանակում։ Մեր գործընկերուհի Արև Դանիելյանի պատրաստած տեսաշարն է շարունակում եթերը։